the kitchen. I'm a cook. Կարևոր իրադարձությունների ցանկ է դիմում նշենք, ընդհանրապես ու կուրոշ ենք դատարանը բացասական։ Օրինակ 2012 թվականի սեպտեմբերի 3-ին Հանրապետական Կուսակցության իշխանությունը ընտրեց երկու բևեռներից ժողովրդավարական բարգավաճ արևմուտքից արևմուտքի և գահավիժող, հետամնաց, հետադեմ և այդպիսի ոմանիշներ կարող եմ ասել Եվրազական միությունից, ընտրեց Եվրազական միությունը, որպես է պատկերացնենք ինչ թվերի մասի, ինչպես թվերի վերածենք։ 2014 թվականին ռուսական ռուբլին ռուսները որպեսի մի դոլար գնեին 35 ռուբլի ծախսում, այսօր որպեսի ռուսները մի դոլար գնեն 65 ռուբլի ծախսում։ Պատկերացեք այս քանի տարվա մեջ ինչ անկում է տեղ ունեցել։ Հիմա մենք միացել ենք դրան։ Այդ ակումբում Եվրասիական միությունը, որը որ մենք ընտրեցինք, մեր պետությունը ընտրեց Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ, իշխանափոխություն, դեմոկրատիա չկա։ Դրան ասում են, իրենք ասում են սուվերեն դեմոկրատիա, կառավարող դեմոկրատիա, տարբեր անուններ են տալիս, բայց եթե մարդը 1994 թվականին ընտրվել է նախագահ և այլևս ոչ մի փոփոխություն չի եղել այդ երկրում, կամ 1989 թվականին ընտրված նախագահը, նախագահը չէ, Կենտկոմի առաջին քարտուղարը Նազարբայևը, մինչև հիմա մնացել է իշխանությունում, այնտեղ փոփոխություն չկա։ Պուտինը արդեն 18 տարի է, շուտով Ստալինին կհասնի ու կանցնի, որ երկրի ղեկավարն է։ Եվ նրանք բոլորն ասում են, մեզ արժանի փոխարինող չկա։ Ես կարծում եմ, որ արժանի փոխարինող պատրաստելը հենց գլխավոր ցուցանիշն է քաղաքական գործի երկրի ղեկավարի, դեմոկրատական երկրի։ Տնտեսությունը ասացի է, ռուբլու անկումը ձեզ օրինակ։ ժողովրդավարությունը հայտնի է, ինչ մակարդակ է, նրանք իշխանությունը չեն հանձնում։ Բացի դրանից այդ ակումբում քաղաքապետ չեն ընտրում, գյուղապետ չեն ընտրում, նահանգապետ չեն ընտրում։ Ընտրում են միայն նախագահ, դրանք բոլորը նախագահական երկրներ են, այնտեղ ընտրում են նախագահ։ Այսինքն այդ ընտրությունները գնում են 70%-ից ավել ձայներով մի հոգի գործող նախագահ ստանում է 70%-ից ավել ձայն, 86, 76, 96% ձայն են ստանում։ Ես կարծում եմ, որ կոպիտ սխալ էր, դրանից բխեցին բոլոր մյուս ցուցանիշները հանրապետական կուսակցության, օրինակ ժողովրդավարացման աստիճանը։ Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրությունը ճիշտ նույնն է, ինչ որ Ռուսաստանի ֆեդերացիայի ավտոնոմ մարզերի սահմանադրությունը։ Ավտոնոմ մարզերը ի դեպ ունեն սահմանադրություն, բացի Թաթարիայից։ Միայն Թաթարիան է, որ պահպանում է դեռ նախագահի ինստիտուտը և նախագահը կոչվում է, չնայած այնտեղ պայքար է դնում դրա համար։ Թաթարները չեն ուզում հանձնել դա, մենք հանձնեցինք, այսինքն մանդատ ունեցող ղեկավար ավտոնոմ մարզերում չկա, Ռուսաստանում կա մի մանդատ ունեցող նախագահ ղեկավար, դա ցարն է, Վլադիմիր Պուտինն է։ Հիմա մեր սահմանադրական բարեփոխումները Հայաստանի Հանրապետությունը որպես անկախ պետություն իջացրեցին, հավասարացրեցին Ռուսաստանի ֆեդերացիայի ավտոնոմ մարզերի մակարդակին, դա երկրորդ աղետը։ Տնտեսական հաջողությունների մասին ինչ-որ գրում են 3%, 2%, 8%, 100%, 1000%, իրենք ինչ ուզում գրում են, արտագաղթը դրա ցուցանիշն է,
քանի դեռ կա արտագաստ նշանակումը տնտեսական աճ չկա ներդրումների մասին են խոսում չգիտեմ ինչ չի կարող ներդրում լինել մի երկրում որը բռնապետական ակումբի կցոտ է խորտ եղբայրն է եթե պես ասենք հիմա եղբայրություն է կոչվում չէ խորտ եղբայրը մենք համարում եմ որ կոպիտ սխալարեցինք եւ մի ցուցանիշ էր կա 800 հեկտար կամ ես ասում եմ 8 թթիզ ին որ չափանիշով կորուստ տարածքների կորուստ դրանք եղել են հանրապետական կուսակցության իշխանության օրոք հիմա դա լավ է օրինակ Հայաստանի հանրապետության քաղաքացիների համար եւ այլ ժողովրդի համար կարծում եմ որ դա պատ է բայց իմպերիայի համար նրանք ովքեր որ նպատակ ունեին հայկական պետությունը տկարացնելու հայ ժողովրդին նվաստացնելու աղքատացնելու վերջին հաշվում հայ ժողովուրդ ասելով դրանք հայ մարդիկ են ընտանիքներ են կանայք են եւ տղամարդիկ են դրանք բոլորը որոշակի չափով դժբախտացել են հիմա մեծ դժբախտություն է Ես համարում եմ, օրինակ ես ինձ դժբախտ եմ ասում այդ 800 հեկտարի համար։ Ես ինձ դժբախտ եմ ասում, որ իմ ընկերները, իմ հարազատները, իմ հարևանները արտագաղթել են։ Չկան, բացակայում են։ Սա դժբախտություն է։ Դրանից ես ինձ լավ չեմ ասում։ Մեծ դժբախտություն բերեցին մեր գլխին հանրապետականները։ Հիմա դա լավ է, իհարկե լավ է։ Մեր հակառակորդների համար դա շատ լավ է։ Մոտենակ, նայց որ որտեղ ես կանգնած, դու ում ես ներկայացնում, ով ես դու, ում գնահատականում է դա։ Ես կարծում եմ, որ լավ չի եղել, ես 10 տարին շատ վատ է անցել մեր երկրի համար, մեր ժողովրդի համար։